Դեկտեմբերի 7-ին ոստիկանության կոլեգիայի նիստերի դահլիճում տեղի ունեցավ մասնագիտական պարապմունք նվիրված կառավարության նոյեմբերի 23-ի որոշման դրույթների պարզաբանմանը։ Մասնակցում էին ոստիկանության պետի առաջին տեղակալ Հունան Պողոսյանը, ոստիկանության շտաբի պետ Հովհանես Քոչարյանը, ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ Սարգիս Մարտիրոսյանը, Երևան քաղաքի և մարզային վարչությունների ու տարածքային բաժինների պետերը։ Օրակարգում հանցագործությունների, վարչական իրավախախտումների, պատահարների վերաբերյալ հաղորդումներն ընդունելու, գրանցելու, հաշվառելու և դրանց ընթացք տալու կարգը սահմանելն էր։ Որոշման դրույթների պարզաբանման ուղված քննարկումներից հետո մարզային վարչությունների ու տարածքային բաժինների պետերը հրահանգավորվեցին, տրվեցին կոնկրետ հանձնարարականներ ու ցուցումներ։ Ըստ պլան ժամանակացույցի կառավարության վերոհիշյալ որոշման դրույթների պարզաբանման ուղված մասնագիտական պարապմունքներ տեղի կունենան նաև դեկտեմբերի 8-ին և 9-ին։